Կապանի դատարանում հրապարակվեց ադրբեջանցի զինծառայող Հուսեյն Ախունդովի դատավճիրը, նա դատապարտվեց 20 տարվա ազատազրկման։ Այս ադրբեջանցին մեղավոր է ճանաչվել Զանգեզուրի բղնձամոլիբդենային կոմբինատի անվտանգության աշխատակից 56-ամյա հայրապետ Մելիք Սեթյանին սպանելու համար։ Մելիք Սեթյանի ընտանիքը անընդունելի է համարում դատավճիրը և պահանջում ցմահ ազատազրկում։ Հայ-ադրբեջանական համաձայնությունները հնարավոր են բացառապես Ռուսաստանի, Ադրբեջանի նախագահների և Հայաստանի վարչապետի ստորագրած Եռակողմ հայտարարությունների լիարժեք կատարման շրջանակում։ Մինսկում հայտարարել է Սերգեյ Լավրովը։ Անդրադառնալով Հարավային Կովկասում արևմուտքի միջնորդական ջանքերին, Լավրովը նշել է, որ դրանցում ոչ այն քան կողմերի միջև պայմանավորվածություններ ձեռք բերելուն օգնելու, որքան տարածաշրջան ներթափանցելու Ռուսաստանի օրինական շահերը նսեմացնելու և ընդհանուր այստեղ որոշիչ դերակատարություն ստանձնելու փորձեր են տեսնում։ Ադրբեջանը դրական է արձագանքել Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատման հարցի հանձնաժողովների հանդիպում անցկացնելու հայկական կողմի առաջարկին։ Լրագրողների հետ ճապազրույցում ասել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, նշելով, որ հանդիպման վայրի, ժամի ու ամսաթվի վերաբերյալ դեռ պայմանավորվածություն չկա։ Անդրադառնալով Ադրբեջանի արտգործնախարարի հայտարարությանը, թե հայկական և ադրբեջանական կողմերը հասել են լուրջ համաձայնության ապաշրջափակման վերաբերյալ, Գրիգորյանը նշել է, շատ կարևոր կոնսենսուս կա, որ ապաշրջափակման գործընթացը սկսվում է երազ խորադիս երկաթգծի վերաբերյալ շահագործումից։ Եվրախորհրդարանի ներկայացուցիչներն այցելել են Սիսիանի օդանավակայան, նրանք կմիանան Եվրամիության քաղաքացիական առաքելության թիմին։ Դեպի Լաչինի միջանց ծրագրվող բարեկության համար իր Թվիտերյան էջում տեղեկացրել է Հայաստանում Եվրոպական միության առաքելությունը։ Ոստիկանության զորքերում նախատեսվող բարեփոխումները բերելու են ծառայողների սոցիալական երաշխիքների բարելավման, աշխատավարձերի կրկնապատկման։ Հայտարարել է վարչապետը ոստիկանության զորքերի գլխավոր վարչությունում, որտեղ նա այցելել էր ոստիկանության զորքերի կազմավորման 31-րդ տարեդարձի արդիվ։ Նիկոլ Փաշինյանը նշել է նաև, որ ոստիկանության զորքերի ստորաբաժանումներ կտեղակայվեն նաև մարզերում։ Ասելով նոր ստանդարտ, նկատի ունենք հանրային անվտանգության ապահովման նոր ստանդարտ և ձեզանից յուրաքանչյուրը պետք է տեղյակ լինի այդ բովանդակությունը, վերահաստատի իր պրոֆեսիոնալ հմտությունները, որ ամենօրյա ծառայության մեջ ինքը կկարողանա ամենաբարձր մակարդակով առնչվել քաղաքացիների հետ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների և օտար երկրյա քաղաքացիների, և պատրաստ է բարոյա հոգեբանական առումով կատարել իր առաջ դրած խնդիրները։ Հրավարությունն այսուհետև թույլատրելի կլինի միայն Հայաստանի տոնական օրերին կամ համայնքային ու պետական միջոցառումների ընթացքում։ Հրավարության նյութերի ներմուծումը Հայաստան ըստ նոր օրինագծի չի արգելվի, սակայն դրանց նկատմամբ կսահմանվեն որոշակի պահանջներ։ Ներմուծումը, պահեստավորումը, առևտուրն ու արտադրությունը ենթակա կլինեն լիցենզավորման։ Վերահսկողության ուժեղացման շնորհիվ էականորեն կկանխվի անչափահասներին հրագործական արտադրատեսակների վաճառքը։ Տարիքի հետ կապված կա քննարկում, որ լիցենզիայի պահանջներից մեկը կարա լինի, ինչպես վերահսկենք տարիքը, գիտեք, չենջերումը կարծես թե ամենաշատը այս պահին օգտագործում է, 100 000 դրամից ավելի դեպքում չէ, ID քարտով ես կամ անձնագրով ես, առաջարկա որ լիցենզավորման պայմանների մեջ կարող ներառվի նաև, որ այդ հրագործական արտադրատեսակները վաճառվեն բացառապես ID կամ անձնագրի բանով, տվյալների լրացմամբ։ 724 հարկ վճարող մայիսին խախտել է ՀԴՄ կանոնների կիրառումը։ ՊԵԿ-ը հսկողական միջոցառումների շնորհիվ է պարզել։ Ընդհանուր առմամբ հարկ վճարողները խախտումների համար պետք է վճարեն մոտ 227 միլիոն դրամ տուգանք։ Հայաստանից Ռուսաստան կերասի փոխադրումն աճել է 2.5 անգամ, ելակինը 1.4 անգամ։ Սրանք Ռոսսել Խոզնաձորի հյուսիսային Կովկասի միջ տարածաշրջանային վարչության տվյալներն են։ Ընդհանուր առմամբ վերին լարսի անցակետում արձանագրվել է Հայաստանից ավելի քան 597 տոննա ելակի և 1345 տոննա բալի ներմուծումը Ռուսաստան։ Այսօր մարդասպանություն ալեմ ջրի համար։ Ես ես մարդուն ջուրա տվեն ձիչի տա։ Արարատի մարզի Վանաշեն գյուղի այգիները չորացել են։ Անցած տարվա սեպտեմբերից գյուղում ոռոգման ջուրը կամ շատ քիչ է լինում, կամ ընդհանրապես չի լինում։ Նախորդ տարի այս ժամանակ խաղողի այգիներն արդեն մի քանի անգամ ջրած էին լինում։ Ես հենց այս տարի ջուր չեմ առել։ Իմ ծառերը լրիվ փչած են, 100 000-ի ծառ առել եմ, լրիվ չորացել է ծառերը։ Քանդածա ոչ մեկ ոչ գալիս են տիրություն են անում։ Մարզի մեջ ամենավատը մեր համայնքն է, Վանաշեն համայնքն է։ Գյուղացիները անհանգստացած են, եթե այսպես շարունակվի, բերք չեն ունենա, մինչդեռ վարկ ունեն։ Ջրի համար պարտաճանաչ վճարում են, ասում են նույնիսկ 1 դրամի պարտք չունեն։ Ջրային կոմիտեն պարզաբանում է, տարին սակավաջուր է։ Մի քանի օր դադար է լինելու, ընդամենը 3 օր, 4 օր դադար։ Նորից շարունակվում է, ինչի համար դադարնել, ունենում ենք վթարներ, ունենում ենք տեխնիկական խնդիրներ, որ պետքա վերացնենք, որ կարողանանք առանց կորուստների, առանց գնաց հասցնելու, կարողանանք նորից մատակարարում իրականացնել։ Նորից եմ ասում, ջրօգտագործողներ ունենք, որոնց պետքա նաև անձամբ նաև ուսումնասիրենք, իրենք կարողա այլ խնդիրներ ունենք։ Անտեսված գյուղը,
Septembrie, mai guvernat jurci gnațe, este angevelem taravra, inchanen caia stanum, ceapren caia stanum. Orele arăt ghiuratinele jarahatia janaparen pakel, dail chioknel. Asumenelien pakel, ucen bațelu în canjamanak, mincef hantire luțvi. Ankara nu Bakun mtadiren hamater verahskel e Gianjovits minchev Kaspitsi avazan entgerkogh otayin taratska. Haytararelov dra masin Turkiayi pashpanakan archunaberutyan ghekavare naev havelel e vor nor nakhagitse yerku yerknerin thuyl kta archunavetoren irakanatsnel operativ arachadrankner kalanichotanaveri anutachu thrchogh sarkheri hakaotayin pashpanutyan hamakarkheri yev phogayin zenki hamakarkheri oknutyamb. Ankara nu Bakun mtadiren gortsatsel naev vtangi gnahatman entanur algoritmner. G7-ի արտգործնախարարների հավաքին մասնակցող Էնթոնի Բլինքենը Լոնդոնում հայտարարել է, որ 4-7-ի կներկայացնի Ուկրաինային օգնության նոր փաթեթը։ Ըստ էության, նա վերահաստատել է Բայդենի խոսքը, որ Միացյալ Նահանգները կկանգնի Ուկրաինայի կողքին այնքան ժամանակ, որքան կպահանջվի։ Ջո Բայդենը Չինաստանի նախագահին անվանել է բռնապետ։ Միացյալ Նահանգների նախագահը Սի Ցինփինին այդպես է բնորոշել նահանգների երկնքում փետրվարին հայտնված չինական օդապարիկի մասին խոսելիս։ Նա ասել է, թե այդ մասին Չինաստանի ղեկավարը չի իմացել և դա ամոթ է բռնապետերի համար։ Իր այս ելույթից ընդամենը 1 օր առաջ էր Միացյալ Նահանգների առաջնորդը հայտարարել, որ Վաշինգտոնի և Պեկինի հարաբերությունը ճիշտ ուղու վրա են։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի այցը Չինաստան դրական առաջընթաց էր ապահովել։ Հայրուրից ավելի մարդ է վիրավորվել Արգենտինայի հյուսիսային Ժուժուի նահանգում տեղի ունեցած բախման հետևանքով։ Նոր սահմանադրության ընդունման արարողությանը խանգարելու նպատակով ցուցարարները ներխուժել են Օրենսդրի ժողովի շենք։ Փոփոխությանն ընդդիմացողները կարծում են, որ սահմանափակվում է մարդկանց սոցիալական իրավունքն ու տեղաբնակների իրավունքը։ Ոստիկանները կիրառել են ռետինե փամփուշտներ, ցուցարարներն էլ քարեր են նետել իրավապահների ուղղությամբ։ 100 տուժածներից 60-ը ոստիկաններ են։ Անկարգություններին մասնակցելու համար բերման է ենթարկվել 58 մարդ։ Հոնդուրասի կանանց բանտում խռովության հետևանքով մահացել է առնվազն 41 մարդ։ Արտարդատության նախարարության ներկայացուցիչը հայտնել է, որ զոհերի թիվը կարող է ավելանալ։ Մի քանի հոգի մահացել են այրվածքներից, մյուսները հրազենային վնասվածքներից։ Հոնդուրասի բանտերում հաճախ են նման միջադեպեր լինում։ Բանտերը խիստ ծանրաբեռնված են, պայմաններն էլ ահավոր վատ է, իսկ երկրում հանցավորությունը աճում է։ 2003-ին բանտերից մեկում տեղի ունեցած խռովության ժամանակ մահացել էր 63 մարդ, իսկ 2021-ին բանտում բռնկված հրդեհից մահացել է ավելի քան 300 մարդ։ Սուդանի մայրաքաղաք Խարթումում երկու հայ կնոջ դի են հայտնաբերել, արտգործնախարարությունից հաստատել են լուրը։ Տարեցքույրերը սովամահ են եղել հունիսի առաջին օրերին։ Խարթումում վիճակի վատթարացումից առաջ երկու հայ քույրերին նույնպես առաջարկել են լքել քաղաքը, սակայն տարեցքույրը տեղաշարժվելու խնդիր է ունեցել, իսկ կրտսերը չի ցանկացել հեռանալ մայրաքաղաքից և քրոջը մենակ թողնել, մնացել է խնամելու, մահացել են երկուսն էլ։